Դորիանս խմբի փայլուն կատարումը Հայաստանին տարավ ուղիղ դեպի Եվրատեսիլ երկի մրցույթի եզրափակիչ։ Ռոք երաժիշտ Կիսանեպալյանը երեք հետևել է տղաների ելույթին, ու չնայած Եվրատեսիլը համարում է անկանխատեսելի մրցույթ, այնուամենայնիվ Դորիանսի կատարումը լսելուց հետո լավ հորիզոնականներ զբաղեցնելու նրանց շանսերը բարձր է գնահատում։ Բարձր պրոֆեսիոնալիզմը, որի մասին մենք խոսում ենք, թե գորի թե Դորիանսի, մենք հայտ տեսանք։ Երկից ստացվեց մաքսիմումը իմ կարծիքով։ Եվ գորը փայլեց հերթական անգամ։ Ի տարբերություն ռոք երաժշտի ժողովրդական երգիչ Ռուբեն Մաթևոսյանը երեք չէր հասցրել դիտել Հայաստանի ելույթը, այսօր առաջին անգամ լսելուց հետո էմոցիաները զսպել չկարողացավ։ Ժողովրդական արտիստը գտնում է, որ տղաները թե իրենց վոկալով, թե արտիստիզմով, թե պրոֆեսիոնալիզմով գրավեցին ոչ միայն դահլիճում գտնվողների, այլ նաև հեռուստացույցից այս կողմ գտնվողների սրտերը։ Նա համոզված է, որ Հայաստանի ներկայացուցիչներն այս անգամ ունեն հաղթելու բոլոր շանսերը։ Փայլուն էր, որովհետև ոչի մեջ էր, երաժիշտները պրոֆեսիոնալ էին և երգիչը կատարողը հրաշալի էր։ Ու չնայած Հայաստանի հաղթելու շանսերը բուքմեյքերները գրեթե անհավանական են համարում, սակայն երևանցիները համոզված են, որ Դորիանսը ապահովելու է բարձր հորիզոնական։ Հուսով ենք այս անգամ կհաղթի, որտեղ իսկականից լավ երաժշտություն է, գոռը հոյակապ երգեց։ Ընդ պարզ, ընդ տպավորիչ, իրանց դաժե հագուստը շատ ճաշակով, չիդեմ, շատ եմ հավանել։ Ի դեպ, Եվրատեսիլի կիսաեզրափակիչում Հայաստանի ելույթից առաջ ներկայացված տեսահոլովակը, որը պատմում էր տվյալ երկրի ու կատարողների մասին, անտարբեր չէր թողել մեր հարևան ադրբեջանական լրատվամիջոցներին։ Անմիջապես գորի ելույթից հետո նրանք գրել էին, թե տեսահոլովակում ներկայացված գանձասար եկեղեցին ադրբեջանական է, իսկ հայրը փորձել են վերագրել այն իրենց։ Ադրբեջանը կարող է ամեն ինչ ասի, բայց քաղաքակիրթ ժողովուրդները, պատմաբանները հրաշալի գիտեն, որ այդ հողատարածքը ոչ մի առնչություն չունի Ադրբեջանի հետ։ Ես ընդհանրապես չեմ ուզում քննադատել, ես միայն մի բան կարող եմ ասել, նման ժանատիպ քայլերին պարզապես պետք է ուշադրություն չդարձնել։ Այս ամենը իհարկե ամենևին էլ կապ չունի մեր տղաների ելույթի հետ, Դորիանսի երկրպագուները պնդում են, փաստը այն է, որ Գորսուջյանն ու խմբի մյուս տղաները բարձր պահեցին եռագույնը։ Մարիանա Գալստյան, Կարեն Չիլինգարյան, IFM։